Համացանցում տեղեկություններ են տարածվել, որ Երևանում է Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզական վարչության ԿՀՎ-ի տնօրեն Ուիլյամ Բրնսը։ Ֆակտորայումը տեղեկությունը ճշտելու համար դիմել է կառավարությունը, ինչպես նաև արտաքին գործերի նախարարություն, որտեղից հայտնել են, որ այդ մասին տեղեկություններ չունեն։ Հայաստանում ԱՄՆ դեսպանատանից էլ պատասխանել են, որ չեն մեկնաբանում ԿՀՎ ղեկավարի այցի մասին լուրը փաստացի, չհերքելով, որ նա Հայաստանում է։ Պրոդյուսեր Արմեն Գրիգորյանը դատարանի դահլիճում ուշագնաց է եղել, նրա կյանքը չի հաջողվել փրկել դատարանում, այսօր ընդունանում էին Գրիգորյանի գործով նախնական դատալսումները։ Նրա ինքնազգացողությունը վատացել է, նա կորցրել է գիտակցությունը, ընկնելով աթոռից, կանչով ժամանած շտաբ օգնության բրիգադին չի հաջողվել փրկել նրա կյանքը։ Արմեն Գրիգորյանը կալանքի տակ էր մայիսի 17-ից։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Ռուսաստանի տրանսպորտի նախարար Վիտալի Սավելևին։ Մտքեր են փոխանակվել տրանսպորտի և լոգիստիկայի բնագավառներում համագործակցության շուրջ, անդրադարձ է եղել ավիացիոն և ավտոմոբիլային հաղորդակցությանը։ Ազգային ժողովի նախագահը ստորագրել է Ազգային ժողովի պատգամավոր Արթուր Ղազինյանի պատգամավորի լիազորությունները դադարած համարելու մասին արձանագրությունը։ Ղազինյանը, հիշեցնենք, ինքն էր հրաժարվել մանդատից։ Միացյալ Նահանգների պետ դեպարտամենտի ներկայացուցիչը բացատրել է, թե ինչու է երկրի դեսպանատունը հորդորել իր քաղաքացիներին անհապաղ լքել Ուկրաինայի տարածքը։ Պաշտոնյան նշել է, որ լայնամասշտաբ պատերազմի պատճառով Ուկրաինան հարմար չէ զբոսաշրջային ուղևորությունների համար, և ընդգծել է, որ ամերիկացիները պետք է լքեն երկիրը և դա անեն այնպիսի երթուղիներով, որոնցով իրենց վտանգի չեն ենթարկի ռազմական գործողությունների պատճառով։ Վաշինգտոնը հայտարարել է, որ չի արգելի գյուղատնտեսական սարքավորումների մատակարարումը Ռուսաստան Մոսկվայի այն պնդումների ֆոնին, որ պարենային ճգնաժամի պատճառը արևմուտքի պատժամիջոցներն են, այլ ոչ թե Ռուսաստանի ներխուժումը Ուկրաինա։ Միացյալ Նահանգների ֆինանսների նախարարությունը պարզաբանել է, որ նման ապրանքները ամերիկյան պատժամիջոցների օբյեկտ չեն։ Իրանի արտաքին գործերի նախարարության խոսնակն արձագանքել է նախորդային Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի և Իսրայելի վարչապետ Յայիր Լապիդի ստորագրած ռազմավարական գործընկերության հռչակագրին։ Իրանցի պաշտոնյան նշել է, որ իրենց համար տարածաշրջանում սպառնալիքի հիմնական աղբյուրը պարզ է։ Վրաստանի էներգետիկ և ջրամատակարարման ոլորտների կարգավորման ազգային հանձնաժողովը 50,000 լարիով, շուրջ 17,500 դոլարով տուգանել է ադրբեջանական Սոկար էներգետիկ ընկերությանը փաստաթղթային հաշվետվությունները օրենքով սահմանված ժամկետներում չներկայացնելու համար։